Գիտես ինչ էի անդադ մտածում, օրինակ, ինչի Հայաստանը, ասեմ, մենք լինեինք կառավարության մեջ, ես կառաջարկեի, որ մենք, օրինակ, առաջարկեինք բանակցային պլատֆորմ։ Օրինակ, ինչի պետքա գնալ Իսլամաբադ բանակցեն եւ ոչ Երևանում։ Չէ, ամբիցիա է, չէ, ինչ որ ամբիցիա ես դնում, ու այդ ամբիցիան փորձում ես բավարարել։ Օրինակ, դե Թրամփի հետ լավ ենք, չէ, ասենք։ Հա։ Դե Խաղաղության խորհրդի անդամ է Նիկոլ Փաշինյանը, նայ։ Մենք այդքան չկանք, հա։ Հայաստանը Խաղաղության խորհրդի անդամ է, չէ։ Եվ պատերազմ է մեր հարևան երկրում, եւ ակնհայտ էր, որ Միացյալ Նահանգները եզրեր էր փնտրում, որ ոնց անի, որ մի հատ հրադադար ստանա, որտեվ եւ եպես վիճակը խայտառակ վիճակ։ Եվ հրադադարը ստանում է, ասենք, Պակիստանի գլխավոր շտաբի պետի բանակցությունների միջոցով եւ վարչապետի Պակիստանի։ Ասենք, Հայաստանի վարչապետը հրապարակային Twitter-ում առաջարկում է Թրամփին, թագ անում էլի Թրամփին եւ ասենք Իրանի ղեկավարությանը, ասում է, ես պատրաստ եմ։ Բա որ ասեն դու ով ես։ Նայ, դժվար ասեին դու ով ես, բայց հարցն է, որ դու այդ արդյոք դու այդ ամբիցիան դնում ես քո առաջ, թե չէ։ Տես Հայաստանը ժամանակին, օրինակ, վարչապետը ամբիցիա է դրել, որ 5 միլիոն պետք է մենք դառնանք, որ մեր ֆուտբոլի հավաքականը պետքա բանը, ինչը պետք է հաղթեր մեր ֆուտբոլի աշխարհի Եվրոպայի առաջնությունների հա, եզրափակիչ փուլ գոնե աշխարհում ինչքան բան կա պետք է հաղթեր մեր հավաքականը, հա։ Եվ ուզում եմ ասեմ, այդ ամբիցիան մենք տենց է չունենք։ Օրինակ Ալիևը շատ տեղերում տենց քիթը խոթում է, ինչ որ բան ասում, բան ինչ որ ասում է մենք բան, այո, եւ այլն, ինչ որ sense բաներ։ Հայաստանում էս չկա այս մոտեցումը, անգամ որ հոգևոր առաջնորդին սպանեցին, մեր իշխանությունը այնքան սպասեց, մինչև Ալիևը գնաց ցավակցի, սենց գրավոր ձեռագիր, նոր մեր ինչ որ պաշտոնական հաղորդագրություն եղավ, որ մենք էլ ենք ցավակցում, բան, ինչ որ սենց։ Ուզում եմ ասեմ, այսինքն ինքնիշխանը Կարպիս, այն է, որ ինքը ամբիցիա է դնում իր առաջ, ինչ որ բան է ասում։ Ապարզա չէ, առաջարկի համար չէին հարձակվելու Հայաստանի վրա։ Հա կարող լավ իրանց մեջ ասեին դուք ով եք որ ասեք, բայց ամբիցիա է։ Տարածաշրջանը հայտարարել եք բանա, խաղաղության խաչմերուկ եք կառուցում, խաչմերուկը վառվում է, ասենք, դժոխք է դառել խաչմերուկում, բայց չեք առաջարկում մի հատ ինչ որ մի բան։